Ամեն ինչի շարժման նպատակը իհարկե այդ ամեն ինչը կանխելն է։ Իսկ դուք չեք համարում, որ այս ամեն ինչը կտրում կա, չեք համարում, որ սա ես ներեդը քան ինչ են ուզում, որ պետք գործողություններ չկա։ Ուղղակի այդ կտրում գործողություններն էլ պետք է ունենան իրենց սահմանական շարունակությունը, որը կապված է թե մեր քաղաքից, թե ավարտված մարդկանց վճռականությունից։ Իսկ այդ կտրում գործողությունը չպետք է լինի ուղղակի ինքնանպատակ։ Կտրում գործողության գնալուց պետք է իմանաս դրա շարունակությունը, ասեն եղբայր, այս կետերը կան, որ մենք չենք տեսնում Արցախը Ադրբեջանի կազմում, որ Արցախն ու Հայաստանը պետք է ցամաքային կապ ունենան, որ մնացած բոլոր կետերը որ կան, որ կետն է, ու դու համաձայն չես դրա հետ։ Մենք սասը հասկանանք, այստեղ հավաքված ժողովուրդներ հասկանան, դու կիսում ես այս փաստաթուղթը, թե չէ, եթե չէ, ի՞նչն է խնդիրը։ Այսա, ու սրանով, եթե ինչ-որ մարդիկ կան, մեր քաղաքացիներից կան դեռ ոմանք, որոնք չեն հասկանում սրանց իրական դեմքը, իրական նպատակները թուրքա մեջ լինելը, սրանով հասկանան, եւ նաեւ մյուս կողմից այն մարդիկ, ովքեր իրապես չեն կիսում իրանց առաջնորդի, իրանց իշխանության գլխավորների այդ կարծիքը թուրքա մեջ, չեն կիսում, ապա հնարավորություն ցույց տալու, որ չեն կիսում իրանք այսպես են մտածում։ Շանս է իրանց համար ինչ-որ տեղ, եթե ամեն ես դա չեմ ընդունում այդ մոտեցումը, այդ ձեր քննադատությունը, այսինքն եթե եղել է այն ժամանակ ոստիկանությունը բերդ ուժակեր առել, ուրեմն դա ինձ իրավունք չի տալիս, հիմա ես պայքարեմ թրքացման դեմ, ես պայքարեմ նրա համար, որ Արցախը չլինի Ադրբեջանի կազմում, ի՞նչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Հետո եկեք հետ գնանք 4 տարի առաջ ու հիշենք ինչ լոզունգներով է այս իշխանությունը, ինչ լոզունգներով է եկել։ Եկել են ասելու, որ հենց այդ է, այն ինչ եղել է նախկինում, չի լինելու, ասեմ մի խոսքով, այդ որ բոլորիս խաբել են։ Հիմա ի՞նչ, այսինքն այդ պատճառաբանություն բերողը ի՞նչ է ասում, որ իրանք լավ են անում, որ անում են, թե լավ չեն անում, բայց ես էստեղ չեմ, ես ես չեմ հասկանում, որն է հարցը։ Պարոն Գուչենյան, ես չգիտեմ, էլի անիմաստ, գիտեք, օրակարգից այսօրվա գլխավոր մեր խնդրից շեղող բաներ են, խոսակցություններ են, ժողովուրդ մի կողմ ենք դնում ամեն ինչ, այսօր մենք ունենք կոնկրետ խնդիր, երկիր ենք կորցնում, ու սրա համար ենք պայքարում կողքից ինչ-որ այս մեկի ունքը դուրս չգալի, այս մեկի մազը, այս մեկը 10 տարի առաջ ցենց ասել, ինձ ասել, որ ցափեք։ Այսինքն լավ չեմ հասկանում հարցը։ Քաղաքական հաշվարկներ այս ամենը ինքներդ չունեք, որևէ ես որևէ պաշտոնի չեմ հավակնում, եթե մեր շարժումը հաջողի, ես չեմ պլանավորում, չեմ ուզում որևէ պաշտոնի անցնել։ Ինչ վերաբերում է քաղաքապետի ընտրությունների, քաղաքապետի ընտրությունները մյուս տարի սեպտեմբերին է, ես դրա շուրջ քննարկում չեմ ունեցել ոչ ընտանիքում, ոչ ֆրակցիայի հետ, ընդհանրապես ոչ մի քանի Քոչարյան, ամեն դեպքում ոստիկանությունը այսօր ավելի կոշտ ու ագրեսիվ է իրեն դրսևորում, սա հատուկ հրահանգած է, ինչ են կարծում։ Կարծում եմ այո, հատկապես կարծում եմ իրանք մի քիչ նեղվել էին, ավելի շուտ իրանց ղեկավար է, այդ խելագարը մի քիչ նեղվել էր հրապարակից հետո, երբ որ չկարողացավ, որ երկրի նախագահներ, Չեռնագորիայի նախագահին չկարողացավ պաշտոնական մտքից ընդունի ու ինչ-որ ետնամտքով ընդունել, կարծում եմ դրանից շատ անեղվել և հնարավոր է այսքան, որ հանգավորած լինի։ Պատգամավորներին թույլ չտվեցին մտնել ներս, հակա իրավական է այս
ինչ խնդիր են իրանք լուծում, էլի սրանով, այսինքն մենք ասում ենք, ժողովուրդ, այս թուղթը ուզում ենք հասկանալ ձեր դիրքորոշումը, չընդունելու իմաստը որն է, որ պատգամավորը մտնի, լսի կարծիքը այդ մարդկանց, ինչն է, կարելի ասել երևի իրանք մի կողմից հասկանում են, որ այդ թղթին ասելով ոչ կոնկրետ ոնց որ թուրքի պիտակ են ունենում, մյուս կողմից էլ համաձայնվելուց ստացվում է, որ եթե համաձայնվեն մեր հետ այս թղթի մասով, ինչ որտեղ դեմ են լինելու իրանց այդ գլխավոր խելագարին, դրա համար այսպես միգուցե գտել են ամենաճիշտ տարբերակը սա, բայց սա փաստացի նշանակում է փաստորեն չհամաձայնվել թղթի հետ։ Չենք մտնելի երևի ավելի սիմվոլիկ բնույթ հակարում, բայց այն խնդիրը, որ մենք դրել ենք, որ գանք ու հասկանանք իրանց վերաբերմունքը, մեծ հաշվով այս ոստիկանական այս իրանց գործելավոճից էլ պարզ է, այն խնդիրը, որ մենք դրել ենք, այսինքն հասկանում ենք, որ իրանք մեծ հաշվով ուրեմն համաձայն չեն այս ամեն ինչ հետ, իսկ թե ով այն իրանք ստացվում դրանից հետո, որ համաձայն չեն այս թղթին, դրա գնահատականը թողնում են հանրությանը։ Դատար խոսակցություններ են, այսպես ասեմ, չկա նման բան, ոչ ես, ոչ հայրս, ոչ մեր ընտանիքս որևէ մեկը ինչ-որ անձնական հարց չի լուծում։ Եթե մենք անձնական հարց լուծելու լինեինք, 4 տարի առաջ ոչ կվերադառնայինք, հանգիստ մեր համար, որտեղ ուզենք կլինեինք, համ այսպես ասած մեր գլուխը հանգիստ կներ, համ սրանց գլուխը հանգիստ կներ, այնպես որ դատար խոսակցություններ են, դրանք նման բան չկա, ոչ մի հավակնություն չկա։ Շնորհակալություն։